Փոչի Սուրսաթիս Էրոնուլի Սաագենտոս ախալի շենոբա գայիխսնա։ Ոպիսի գարեմոս դացույսադա Սոպրիս Մեորնեովիս մինիսմա լևան դավիթաշուլմա Սուրսաթիս Էրոնուլի Սաագենտոս ուպրոսմա զուրապ չեկուրաշուլմա դա Չյոնիք ուղնի սերտատի կարիպճե, սայդանած դիդիր այուդենովիտ խովլդրու ռեժիմշի միդիս իմպորտ էքսպորտիս ոպերացի էվի շեսավանիսած ես արի սարձոցկոտ չյոնիք ուղնի սավիզիտո բարապիր, ոգործ իմպորտի երովիստույս սարձև էք Մաս շեղուզրլիա սախանցույ պրոգրամը բիսաշուալովիտ։